Այստեղ դրանից առաջ 2020 թվականի ամուսինս պատերազմի մասնակից եղավ, Օմարից կանգուղ էր վնասված կստացած հետ եկավ տարի 7 ամիս ծառայել էր։ Հիմա ուրեմն իր զինգրկույկը ոչ պիտանի է։ Հիմա այս տարվա դեկտեմբերի 24-ին պիտի գեներալ կոմիսիա անցնի, տեսնենք ինչ կորոշեն, կամ պիտի պիտանի զինգրկույկ տան ունենա աշխատանք գրանցված, կամ պիտի թոշակավորեն։ Տեսնենք ինչպես կլինի, բայց հիմա հիշողության խնդիր ունի, աչքերի խնդիր, այդ ամենաշատ մի փուլ եկավ իր այդ գլխի վնասվածքից հետո, որ շատ էր իր ագրեսիան, պատերազմի հետևանքները, գիշերը քնի ժամանակ, դրանք անցել են, շատ անցել ենք, հիմա քիչ փուլ է, էլի մնացել, որ անցնենք, հիմա տեսնենք, այնտեղ գնացել է հոգեվանի անմոտ, այդպես փոփոխություն ունեցել ենք։ Դիմել եմ վարչապետին 2 տարի առաջ, երբ աղջիկանովս հղի էի, տան հարցով մերժեցին պատճառաբանելով, որ ամուսինս չունի կարգ։ Այսինքն աշխատակիցը ինձ էսպես ներկայացրեց, որ պիտի ամուսինը զրկված լինի մեկ ձեռքից, ոտքից, ունենա ավելի, այսինքն մեկ առաջի կարգի հաշմանդամ պիտի լինի, ոչ չշարժվի ոչ մի տիպի, այդ դեպքում նոր տուն են հատկացնելու։ Այսինքն տեսեք, ինչ անեմ, ամուսնուս էլի ուղարկեմ կռվի ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի մասից զրկվի, որ հա տուն ստանանք, այդպես չեմ պատկերացնում, այդպես պատասխանից տվեցին, չգիտեմ, չեմ կարծում, որ ինչ-որ մեկը կհամաձայնվեր այդպես, ամուսինը լիներ գանված սայլակին ու իրենք տուն ունենային, ավելի լավ է այս պայմաններում երջանիկ ընտանի, կես իմ ամուսինը էլի որոշ չափով աշխատում է, քան թե այդ պայմաններում ու տան մեջ։ Չունենք հարմարություններ, ջուր ունենք մենակ, բայց դրսից ենք բերում, գազ բնական չի, բալոն և լույս, մենակ լույս, հիմնական որ ունենք միայն լույսն է, գազը լցնում ենք, ջուրը բերում ենք, մենակ քաղաքապետարանը 6-10,000 դրամ գումար ու վերջ, դիմել եմ կացարանի համար մեր քաղաքապետին, 2 անգամ մերժվել եմ հեռախոսը համարիս նամակ եկավ, որ չունենք կացարան, ոչ թե այս պահին, այլ մենք ձեզ չենք կարող օգնել կացարանով։ Ինչ պատճառաբանություն։ Պատճառաբանություն չկար։ Արդեն 20 տարի է ստեղ ենք, 2003 թվականից։ Արդյոք օգտվում եք կանգուղերի վնասվածք է ստացել։ Ու մեր սոցիալը մեզ մերժեց նրա համար, որ թշնամուց չի վիրավորվել ամուսինս, այլ անզգուշաբար ընկել է Օմարից։ Թշնամուց չի եղել վնասվածքը, եղել է զինադադարի ժամանակ նոյեմբերի 13-ին։ Արդեն ոչ պիտանի էր, 3 տարի հետաձգել են, մինչև դեկտեմբերի 24-ը, այսինքն այս տարվա որոշումից կախված կլինի, շարունակի այդ 5 ամիսը ծառայության, թե մենակ թոշակ կտան։